Պարոն Դանիելյան, Գագիկ Ծառուկյանի շուրջ կատարվողի վերաբերյալ նախ ձեր արձագանքը, խնդրում եմ, ինչի մասին է խոսվում այս ամենը։ Նախ բարև ձեզ։ Տեսեք, այս գործընթացը ընդհանուր Հայաստանում տեղի ունեցող պրոցեսները խոսում են մի բանի մասին։ Հայաստանը վերածվել է մի մեծ կոնցլագերի, համակենտրոնացման ճամբարի։ Իշխող ուժը, ես ամիսներ առաջ էլ եմ ասել, իշխող ուժը նպատակ ունի ընդդիմադիր հայացքներ ունեցող, ընդդիմադիր գործիչներին, քաղաքական գործիչներին, մարդկանց, հասարակ մարդկանց, որոնք ընդդիմադիր հայացքներ ունեն, այդ մարդկանց գրեթե բոլորին պահի վախի, ահաբեկչության մեջ ճնշում գործադրի, անազատությունից զրկի։ Այս առումով Հայաստանում տիրում է տոտալ վախի մթնոլորտ։ Եւ արդեն ընդդիմադիր լինելը Հայաստանում քրեորեն հետապնդելի է։ Հիմա այս ամբողջ ընթացքում ինչը, այս պրոցեսների ընթացքում ինչը տեղի ունեցավ, մասնավորաբար Գագիկ Ծառուկյանի պարագայում, խոսում է մեկ բանի մասին։ Նայեք ժամանակագրությունը եւ ձեզ համար պարզ կլինի։ Խոշոր գործարար, բարերար, մարդ, որ այս տարիների ընթացքում տնտեսությունը քայքայված, Հայաստանի քայքայված տնտեսությունը հսկայական ներդրումներ է կատարել, անձամբ ծանոթ եմ ընտանիքի անդամներին, իր լուսահոգի հոր հետ շատ ծանոթ եմ եղել, ես էլ գյուղատնտեսության ոլորտի մարդ եմ եղել, ես տեսել եմ, թե ինչ վիճակից Հայաստանի տնտեսությունը գյուղատնտեսության ոլորտում, տարբեր ոլորտներում ինչ հսկայական ներդրում է կատարվել, ինչ քանակությամբ աշխատատեղեր է բացվել։ Եվ մարդը որոշել է զբաղվի քաղաքականությամբ։ Տարիներ շարունակ քաղաքական դաշտում ակտիվ ընդդիմադիր կեցվածք է ունեցել, դիրքավորում է ունեցել եւ եկել է Նիկոլի ժամանակաշրջանը, Նիկոլի ժամանակահատվածը, ինքը որոշել է, արդեն որոշումներ է դակել, ով պիտի գնա կալանքի, ով պիտի նստի, արդեն ոչ դատախազություն կա, ոչ քննչական մարմիններ կա, այսինքն դատախազությունն էլ եմ ես, քննչական մարմիններն էլ եմ ես, ԱԱԾ-ն էլ եմ ես, ես պիտի որոշեմ, ով պիտի նստի, որ ժամին պիտի նստի, որ օրը պիտի նստի, այսինքն Հայաստանում իրավական իրավապահ համակարգը չի գործում։ Հայաստանը այլևս իրավական պետություն չի։ Անմեղության կանխավարկած գոյություն չունի։ Շրիշակից ներքև է, չկա, որին որ որոշվում է, որ ամենաբարձր ուրեմն աթոռներին նստած մարդիկ որոշում են, որ այս մարդը պիտի նստի, հաշված ժամեր հետո, օրեր հետո, այդ մարդը հայտնվում է քրեակատարողական հիմնարկում։ Ինքը ասեց, չէ, ես կտանեմ ԱԱԾ պատվալը, այս մարդը պիտի նստի, այս մարդը դավաճան է, այս մարդը են մեկն է, չէ, մեկին դավաճանության հոդվածով են տանում, մեկին ահաբեկչության հոդվածով են տանում, մեկին տնտեսական չարաշահումների եւ այլն։ Այսինքն, մի մարդ է որոշում, ինչ պիտի տեղի ունենա Հայաստանում։ Ես մի բան եմ ուզում ասեմ, այդ միջազգային հանրություն կոչվածը, այդ իրավապաշտպան կազմակերպությունները, այդ քաղհասարակությունը, այդ մարդիկ ասելու բան չունեն։ Չունեն ասելու բան, ինչ է կատարում Հայաստանի Հանրապետությունում։ Բերանները ջուր են առել, նստել, որ ինչ։ Սա կոնկրետ օրը ցերեկով ահաբեկում են մարդկանց, հսկայական քանակությամբ մարդիկ, որոնք իրենց հանապազօրյա հացն են վաստակում, այսօր գործազուրկ են։ Ես շատ մարդկանց գիտեմ, ում հետ որ շփվում եմ, այդ մարդիկ իրենց վարկերը չեն կարողանում փակել։ Այսինքն տնտեսությունը վնաս է կրում, քաղաքական դաշտը չեզոքացում, որովհետև ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդիկ այսօր տեսնում են Գագիկ Ծառուկյանի հետ ինչ է կատարում, եւ հասարակ մարդը տեսնում է, որ կարան Գագիկ Ծառուկյանին տանեն ԱԱԾ, կարան սրբազաններին տանեն ԱԱԾ։ Եվ այս պարագայում խոսել նրա մասին, որ Հայաստանը դեմոկրատիա է, կնիկ ծիծաղելի է։ Պարոն Դանիելյան, երեկ պարզ դարձավ, որ Ամենայն Հայոց Կաթողիկոսին չեն հրավիրել Ազգային ժողովի անդրանիկ նիստին։ Դուք պատմության մեջ նման այլ դեպք հիշում եք։ Ոչ, ոչ, եկեղեցու դեմ արշավը եւ այս ամեն ինչը ինչ որ տեղի է ունենում, սա արշավը հայ ինքնության դեմ, հայկական ինքնության դեմ։ Այսինքն զարմանալու էլ չի, այս մարդիկ էլ վաղուցվանից արդեն կարմիր գծեր չունեն։ Պարզ է, չէ՞, եթե այդ մարդիկ գնում են Մայր Աթոռ եւ դուռը ջարդում են, Մայր Աթոռի դուռը ջարդում են, բարձրանում են խոյակների վրա, իրենց այդ պահվածքով դրսևորում են, հայհոյախառն խոսույթով հանդես են գալիս։ Այդ մարդկանցից ավել ինչ ակնկալել։ Ակնկալելու ոչ մի բան չկա։ Այսինքն կոնկրետ հստակ կա ուղղվածություն, կա գիծ, որով որ այս մարդիկ առաջնորդվում են։ բոլոր կարմիր գծերը վաղուցվանից արդեն հատել են, անցել են, եւ ես իմ կոչս է իմ սիրելի հայրենակիցներին, ժողովուրդ ջան, այն հայտնի խոսք է, չէ՞, սկզբից ասում է, եկան հարևանիս հետևից, հետո եկան, ես ասի, ես կոմունիստ չեմ, հետո եկան մեկ ուրիշի հետևից, հետո եկան իմ հետևից։ Այսինքն Հայաստանում ստեղծել է մի իրավիճակ, որ հերթով գալու է, բոլորի դռները թակելու է։ Այս ամեն ինչը հասնելու է բոլորի դռանը։ Այս մարդիկ կոնկրետ Հայաստանի Հանրապետության թշնամիներն են։ Այս իշխանությունները օր առաջ պիտի հեռացվեն։ Եթե դա տեղի չունենա, Հայաստանի Հանրապետությունը, տնտեսությունն էլ է հիմա խայտառակ վիճակի մեջ, կոնկրետ գյուղատնտեսությունը նաև այս քայլերով է ոչնչացում, վաղը մյուս օր խաղաղագործները պիտի խաղող մթերեն։ Որտեղ են մթերելու, եթե ամենամեծ մթերողներից մեկը փակվում, ասենք այդ հիմնարկը փակվում է, որտեղ պիտի այդ հազարավոր մարդիկ, որոնք որ չարչարվել են օր ու գիշեր, որ պիտի այդ խաղողը մթերեն, որտեղ պիտի մթերում անեն։ Կամ շինարարության հետ կապված Արադ ցեմենտը, դու այդ պիկին, այդ ընթացքում տեսնում եք, չէ, ոնց են ներս մտել, կանգնեցրել, մի վայրկյանում պլոմբները խփում են, ասում են, վերջ, այս հիմնարկը չի աշխատելու։ Թքած թե այդ աշխատողների ճակատագիրը ինչ ա լինում, ոնց ա լինում, այդ հիմնարկը փակման ենթակա է, ենթակա չի, կամ մասնավոր գույքի հետ կապված, օրինակ, չէ՞, մասնավոր գույքի հետ կապված, հիմի ներդրողը նայում է, տեսնում է, օտարերկրյա ներդրող է, ուզում է Հայաստանում ներդրում անել։ Այդ ո՞նց է ներդրում անելու։ Հա տեսնում է, որ հեծը խլում են, Արադ ցեմենտը խլում են, չգիտեմ, գինու գործարանը խլում են, այս մեկը խլում են, կուլակա թափ են անում, այս բոլշևիզմ է, նեոբոլշևիզմ է, ինչ է։ Այդ ներդրող էլ ո՞նց է գալու Հայաստան ներդրում անի։ Այն հազարավոր աշխատատեղերը, որ ստեղծվել են, այդ ամեն մի, չէ, հպարտանում են, չասում են, այսքան այդ աշխատատեղերը իրանք չեն ստեղծել։ Այդ աշխատատեղերը տարիներ շարունակ քրտնքի, ջանքերի արդյունքում ստեղծվել են այդ աշխատատեղերը։ Օդից չի եկել, չէ, այդ աշխատատեղերը ստեղծվել։ Հիմի այդ ներդրողը, որ տեսնում է Հայաստանի Հանրապետություն, այս ներդրումային միջավայրն է, ով մեկ լումա կներդնի Հայաստանի Հանրապետության տնտեսության վրա։ Դե ասելու է, ես էլ գնամ Հայաստան, ինձ էլ կունես զրկեն էլի։ Ինչի մասին է խոսքը։ Եվ այս պայմաններում խոսել նրա մասին, որ Հայաստանի Հանրապետությունը կարա զարգացում ապրի, կներեք, բայց դա անհեռանկար խոսակցություն է, եւ ես նորից մեկ անգամ եւս ուզում եմ իմ աջակցությունը, իմ սատարումը հայտնել Գագիկ Ծառուկյանին, մարդը, որ կրկնում եմ, տնտեսության մեջ հսկայական ներդրումներ ա կատարել, եկեղեցաշինության մեջ ներդրում ա կատարել, հսկայական ծրագրեր ա իրականացրել Հայաստանի Հանրապետության տնտեսության համար, եւ այս մարդը պիտի օր առաջ ազատ արձակվի։ Եւ այն բնույթն էլ, այն ձևն էլ, որ մարդուն, ասենք, այդ տարիքի մարդուն, առանց դիմադրություն ցույց տալու, ներխուժեն մարդու տուն, ընտանիքի աչքի առաջ նման վայրագություն դրսևորել, դա ոչ մարդկային ա, ոչ հայկական ա, ոչ արդար ա, ոչ ազնիվ ա։ Որևէ մի չափորոշիչների մեջ չի տեղավորվում։ Ամեն մարդ պիտի իր պրիզմայով նայ, չէ՞։ Իմանա, որ ինչը, որ ինքը գործում ա, վաղը մյուս օր իրա հետ կարող ա նույնը գործեն։ Իրա ընտանիքի անդամներն էլ նստած լինեն, իրա հետ տենց վարվեն։ Ոնց ինքը կզգա։ Այ եթե այդ պրիզմայով նայեն, տենց չեն վարվի, տենց չեն անում։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին, ազատություն Գագիկ Ծառուկյանին եւ օր առաջ այս իշխանություններից մենք պետք է ազատվենք։ Շնորհակալ եմ։